կատարեք ճիշտ ընտրություն եւ ձեր լավագույն հանգստի կազմակերպումը վստահեք մասնագետներին։ Հարմարավետ եւ անհոգ հանգիստ Հայաստանում եւ արտերկրում ամենահարմար գնային պայմաններով։ Ձեր երազած հանգիստը սկսվում է ճիշտ տուրիստական ընկերությունը։ Վանատուշ, քո ընտրությունը։ Բարև ձեզ, Հոլիվուդի աշխարհի առաջ Dolby նախկինում Coda կինոթատրոնն է։ Այս շենքում է կայանում Ամերիկյան կինոակադեմիայի ամենամյա մրցանակաբաշխությունը։ Հենց այս շենքում 1987 թվականին Օսկար շնորհվեց մեր հայրենակից Լևոն Չալուկյանի արած ֆիլմի։ Լեո կամ Լևոն Չալուկյան, կինոարտադրող, ԱՄՆ-ում ամենահայտնի ու հեղինակավոր հնչյունային ռեժիսորներից մեկն է։ Հեռուստատեսության Ամերիկյան ակադեմիայի նախկին նախագահ, Ամերիկյան կինոակադեմիայի անդամ։ Պարոն Չալուկյան, ես սովորաբար հաղորդումը սկսում եմ արմատներից, պատմեք ձեր ընտանիքի մասին, ձեր ծագման մասին։ Ծնողներս Սեբաստիայից են, այժմ այդ քաղաքը Թուրքիայում է ու Սվաս է կոչվում, բայց այն հայկական էր ու Հայաստանում պետք է լիներ։ Հորս ընտանիքը հայտնի իրադարձությունների ժամանակ տեղահանվել էր, մերոնք նավ են նստել ու հասել Նյու Յորք։ Մայրս էլ հեռանալով Սեբաստիայից հասել էր Հունաստան, հետո Հունաստանից նրա ընտանիքը մեկնել է Արգենտինա, այնուհետև Նյու Յորք, հենց Նյու Յորքում էլ ծնողներս հանդիպել են։ Ավելի ուշ նրանք տեղափոխվել են Դետրոյթ, այդտեղ էլ ես ծնվել եմ։ Իսկ Կալիֆոռնիայում ինչպես հայտնվեց ընտանիքը։ Մայրս հիվանդանում էր ձմռան ցրտերից ու քամիներից։ Մենք այդ ժամանակ Դետրոյթից արդեն տեղափոխվել էինք Չիկագո։ Բժիշկը պնդել էր, որ հյուսիսի կլիման վնասակար է մորս առողջության համար ու խորհուրդ էր տվել ավելի տաք տեղ գտնել ապրելու համար։ Այդ պատճառով եկանք Կալիֆոռնիա, Լոս Անջելես։ Մեծ քաղաքից մենք հասանք գյուղ, ագարակում էինք ապրում։ Ահա այդպես մի գիշերվա մեջ ես քաղաքացուց դարձա կովբոյ։ Ինչով էին զբաղվում ծնողները։ Հայրս վարորդ էր, բեռնատարներ էր վարում։ Չիկագոյում աշխատում էր պաղպաղակի արտադրությամբ զբաղվող մի հայի մոտ։ Երբ Կալիֆոռնիա հասանք, սկզբում ագարակում էր աշխատում, իսկ հետո գործի անցավ MGM կինոընկերությունում։ MGM-ում նա աշխատեց մոտ 25 տարի։ Այսինքն կինոյի հետ ուղղակի կապ ունեին արդեն։ Այո, նա անուղղակիորեն առնչվում էր կինոյի աշխարհի հետ, և ոչ միայն հայրս։ Մորս մի եղբայրը աշխատում էր Կոլումբիա Pictures ընկերությունում, մյուս քերիս Universal Studio ընկերությունում, մի քերի էլ ունեի, նա 20-րդ դար Fox ընկերությունում էր աշխատում։ Բայց նրանք բուն կինոարտադրության գործին ներգրավված չէին, ընդհանրապես վարորդներ էին, բայց կինոն նրանց շատ էր հետաքրքրում։ Ինչ վերաբերում է ինձ, ես այդ ժամանակ կինոյի հանդեպ որևէ հետաքրքրություն չունեի, բացարձակ ոչ մի։ Ես այդ ժամանակ ոսկերի չէի, աշխատում էի կեսօր և հաճախում էի ավակ դպրոց։ Եթե այդ ժամանակ ինձ մեկը ասեր, որ ես դառնալու եմ Ամերիկյան կինոակադեմիայի անդամ, ես նրան խելագարի տեղ կդնեի։ Բայց բախտս բերեց, և ես հայտնվեցի կինոյի աշխարհում ու կարողացա բավական մեծ հաջողություններ ունենալ։ Ես մասնակցել եմ Հոլիվուդում նկարահանած լավագույն ֆիլմերի ստեղծմանը։ Լեո Չալուկյանը ղեկավարել է ավելի քան 250 խաղարկային, վավերագրական ու անիմացիոն ֆիլմերի հնչյունավորման աշխատանքները։ Նրա լավագույն ֆիլմերից են «Սպիտակ ազգեստ լեդին», «Կիսախավարը», «Տղամարդկանց ակումբը», «Փոշու մեջ գիրքը», «Կուստոյի ստորջրյա աշխարը»։ Չալուկյանը 4 անգամ հեռուստատեսային ակադեմիայի Էմի ազգային մրցանակի է արժանացել։ Նրա ղեկավարությամբ Rider Sound Studio-ն Emmy 42 արցանիկ է ստացել։ Oliver Stone-ի նկարած «Դասակը» ֆիլմը, որում Լեո Չալուկյանը հնչյունավորումն է կատարել, Օսկար ստացավ լավագույն ձայն անվանակարգում։ 1975-ին մեր հայրենակիցը Ամերիկյան կինոակադեմիայի անդամ ընտրվեց, իսկ 77-ին ակադեմիայի նախագահության անդամ։ Նախագահել է ակադեմիայի հնչյունավորման հարցերով կոմիտեում։ Արդեն 39 տարի է, ինչ նա քվեարկում է Օսկարին ներկայացված ֆիլմերի համար։ 1989 թվականին Չալուկյանը ընտրվեց հեռուստատեսային արվեստների և գիտությունների Ամերիկյան ակադեմիայի նախագահ։ 4 անգամ վերընտրվել է այդ պաշտոնում։ Այժմ նա ակադեմիայի հիմնադրամի խորհրդի անդամ է։ Չալուկյանը Հոլիվուդում ստեղծված Ամերիկայի հայ կինոգործիչների ընկերակցության համահիմնադիրն է եղել։ Ակտիվ մասնակցում է հայ համայնքի կյանքին։ Երբ փոքրիկ էիք, ձեզ ստուդիա տանում էր հայրիկը։
Ոչ, ես նրան չեմ էլ խնդրել։ Դրանով հետաքրքրված չէի։ Մի անգամ եմ միայն հորս հետ ստուդիա գնացել։ Արդեն մեծ էի, կարծեմ 15-16 տարեկան։ Կինոյի մարդկանց հետ իմ ծանոթությունը սկսվեց, երբ ես պատանի էի ու ագարակում էի աշխատում։ Ձիերի ախորներն էի մաքրում։ Մայրս չգիտեր այդ մասին։ Հետագայում սկսեցի նաև ձիվ արժեցնել։ Շատ լավ էի աշխատում։ Մի հայտնի դերասան կար, Joel McCrea։ Նա այդ ագարակում էր իր ձիերին պահում։ Մի օր նա տեսավ, ոնց եմ ես վարժեցնում իր ձիուն։ Այդ ամբոստ նժույգը ինձ ենթարկվում էր շնիկի պես։ Joel-ը նկատեց դա։ Նա ինձ ասաց, որ ցույց տամ ևս մի քանի վարժություն ու հնարք։ Ես արեցի նրա ասածը։ Մոտ 1 տարի նրա համար աշխատում էի որպես ժոկեյ, մինչև որ մայրս իմացավ, շատ էր բարկացել։ Այդտեղ ամեն ինչ ավարտվեց։ Ինչից սկսեցիք դուք կինոյում ձեր առաջին քայլերը։ Պատմեմ, թե ինչպես հետաքրքրվեցի հնչյունային ռեժիսուրայով։ Մի օր այցելեցի մի ծանոթի, ով աշխատում էր Rider Sound Service ընկերությունում։ Այդ ժամանակ ես դեռ ոսկերի չէի, արդեն ամուսնացած էի, երկու երեխա ունեի։ Ինձ դուր եկավ այն, ինչ տեսա ստուդիայում։ Այնտեղ հետաքրքիր էր։ Այդ ստուդիայում աշխատելու ցանկություն առաջացավ։ Խնդրեցի ինձ մի գործ տան, ու ինձ աշխատանքի ընդունեցին։ Սկսեցի ամենաներքևից, տնօրենների համար սենդվիչ էի պատրաստում, զուգարանները մաքրում, բայց միաժամանակ նաև ձայնագրող էի։ Այնտեղ ես աճեցի և արդյունքում սկսեցի արդեն ինքնուրույն զբաղվել ֆիլմերի հնչյունային ձևավորումներով։ Մեր ընկերության տնօրենը Լորեն Ռայդերն էր, ով նաև Paramount Pictures-ի ձայնագրությունների բաժնի ղեկավարն էր։ Նա շատ լավ էր հասկանում հնչյունավորումից։ Նրա նպատակն էր օպտիկական ձայնը մագնիսականով փոխարինելը, ու ես կարողացա այդ հարցում նրան օգտակար լինել։ Այստեղից էլ սկսվեց իմ վերելքը։ Ֆիլմի հնչյունավորումը շատ հետաքրքիր գործ է։ Դուք անգամ պատկերացնել չեք կարող, թե ինչպես ու ինչից են ստանում ձայները, որոնք լսում եք ֆիլմերում։ Հնչյունավորման իսկական վարպետը կարողանում է ատոմային ռումբի ձայնային էֆեկտ ստանալ առանց ստուդիայից դուրս գալու։ Էլ չեմ ասում տապակվող ձվաձեղի կամ վազող ձիու քայլերի ձայնը։ Որպես շարքային աշխատակից անցել էիք աշխատելու Raider ընկերությունում, որը այնուհետ դարձավ ձեր սեփականությունը։ Ստացվեց այնպես, որ Rider Sound Service ստուդիայում ես սկսեցի առաջխաղացում ունենալ։ Հասա այն մակարդակին, որ արդեն համակարգում էի հիմնական աշխատակազմի գործունեությունը։ Մի օր ընկերության սեփականատեր Լորեն Ռայդերը կանչեց ինձ իր առանձնասենյակ։ Նա ասաց, որ ես պետք է անցնեմ ինձ ավելի համապատասխանող աշխատանքի։ Ես պատասխանեցի, որ ինձ դուր է գալիս իմ աշխատանքը, ու ես չեմ ցանկանում այն փոխել։ Այդ ժամանակ նա սպառնաց, որ եթե առաջարկը չընդունեմ, ընդհանրապես կազատի ինձ աշխատանքից։ Մտածելու ժամանակ տվեց։ Տուն եկա ու կնոջս պատմեցի տեղի ունեցածի մասին։ Նա կոչ արեց ընդունել առաջարկը, ու ես ասեցի՝ «Լավ, ես դա կանեմ»։ Երբ վերադարձա տնօրենի մոտ ու ասացի, որ համաձայն եմ, նա դարակից փաստաթղթերի մի մեծ տրցակ հանեց ու մեկնելով ինձ, ժպտալով ասաց, որ այսուհետ ես եմ Rider Sound Services-ի ղեկավարը։ Ես ապշած էի։ Նա ինձ նաև ընկերությունում բաժնեմաս տվեց։ Պարզվում է, նա վաղուց էր դրան նախապատրաստվում և նաև առանց ինձ տեղեկացնելու գրանցել էր ինձ Կալիֆոռնիայի համալսարանի իրավունքի և բիզնեսի վարման թեմայով հատուկ դասընթացների, որպեսզի ես ավելի լավ պատրաստվեմ իմ նոր պաշտոնին։ Rider Sound Service ընկերությունը, որի սեփականատեր Չալուկյանը դարձավ 1976-ին, համարվում էր Հոլիվուդի լավագույն հնչյունավորման ստուդիաներից մեկը։ Կատարելագործելով հնչյունավորման տեխնիկան, Լեո Չալուկյանը մշակեց սինխրոն ձայնի վերարտադրման սեփական կվադրոֆոնիկ մոդելը և ձայնագրման գերզգայուն սարք ստեղծեց։ Նրա սարքավորումները կարող էին հնչյունների շատ լայն տիրույթ ընդգրկել և վերարտադրել ցանկացած ձայներ, սկսած ճանջի տզոցից, վերջացրած ատոմային ռումբի պայթյունով։ Բացի այդ, մեր հայրենակցի ղեկավարած ընկերությունը ֆիլմերի հնչյունավորման համար հատուկ մասնագիտական սարքավորումներ էր արտադրում։ Վաճառելով Rider Sound Service ընկերությունը, Չալուկյանը ընդունեց
Ascent Media Group Holding-ի հետ աշխատելու առաջարկը։ Այժմ այդ հոլդինգը կինոարտադրողների եւ հեռուստատեսությունների համար ստեղծագործական եւ տեխնիկական ծառայություններ մատուցող աշխարհում խոշորագույն ընկերություններից մեկն է։ Չալուկյանը ընկերության փոխնախագահն է բիզնեսի զարգացման հարցերով։ Այժմ նա մասնագիտանում է Columbia Pictures-ի հին ֆիլմերի ռեստովրացիայի հարցում։ Պարոն Չալուկյան, հայտնի կինոգործիչներից ում հետ է ձեզ պատիվ եղել աշխատելու, բացի իհարկե Oliver Stone-ից, որի հետ նկարահանեցիք հայտնի Պլատոն ֆիլմը, որի համար եւ արժանացաք Օսկարի։ Well, it was Oliver Stone, that was Oliver Stone-ի հետ Պլատոն ֆիլմի վրա աշխատելը շատ հետաքրքիր փորձ էր։ Իրականում այդ ֆիլմը, որի համար մենք Օսկարի արժանացանք, հենց Oliver-ի անձնական պատմությունն էր։ Ֆիլմը այն մասին էր, թե ինչերի միջով են անցել։ Հետաքրքիր էր նաև վեսթերնի մեծ վարպետ ռեժիսոր Սեմ Փակենփահի հետ աշխատելը։ Նրա հետ շատ դժվար է գործանել։ Անտանելի էր շփման մեջ, բայց միաժամանակ նաև չափազանց տաղանդավոր էր։ Հիանալի ռեժիսոր էր նաև Ջոն Ֆրանկենհայմերը։ Նրա հետ մրցանակների արժանացած մի քանի ֆիլմ ենք նկարել։ Բարի հիշողություններ ունեմ Սեսիլ Բլաունտ Դեմիլի հետ կապված։ Նա մի քիչ խուլ էր, դժվար էր իր հետ խոսելը, բայց գործանելը հետաքրքիր էր։ Սթիվեն Սփիլբերգի հետ էլ եմ աշխատել, դե նրա մասին դուք ամեն ինչ գիտեք, նոր բան ձեզ ասել չեմ կարողանա։ Մեծանուն ռեժիսորներից շատ շատերի հետ եմ աշխատել։ Դե իսկ դերասաններից ամենաշատը սիրում էի Բորիս Կարլովի հետ շփվել։ Հիշեք նրան, Ֆրանկենշտեյնի դերակատարն էր։ Կատարյալ մարդ էր, հիանալի անձնավորություն, շատ հաճելի էր նրա հետ զրուցել։ Չեմ հիշում, որ մեկ այլ մարդու հետ անցկացրած ժամանակը այդքան հետաքրքիր լինել, ինչպես այդ մարդու հետ։ Պարոն Չալուկյան, կինոյի ասպարեզում Ամերիկայում մինչ ձեր այդ շուկա գալը ամեն ինչ արդեն կայացած էր եւ նույնը նաեւ հնչյունային ռեժիսորների այդ ասպարեզում եւ ասում են, որ այդ ոլորտում գլխավոր դերերում իհարկե հրեաներն են։ Ինչպես մոտ թողեցին ազգությամբ հայի, որը չունի ոչ ազդեցություն, ոչ կապեր։ Դա շատ բարդ հարց է։ Իսկապես բոլոր մեծ ստուդիաների սեփականատերերը եւ պրոդյուսերները հիմնականում հրեաներ են։ Ես հրեաների հետ երբեք խնդիրներ չեմ ունեցել։ Երբ 10-12 տարեկան էի ու Չիկագոյում էինք ապրում, մայրս անընդհատ հիվանդ էր, հիվանդանոցներից դուրս չէր գալիս։ Այդ ժամանակ ինձ մի հրեակին էր խնամում։ Նա մեր տնից ոչ հեռու էր ապրում։ Այդ բարի կնոջ հետ շփման շնորհիվ ես սկսեցի լավ հասկանալ հրեաներին, զգալ նրանց։ Անգամ եբրայերեն մի քիչ գիտեի։ Այժմ արդեն մոռացել եմ իհարկե։ Երբ եկա կինոյի աշխարհ ու նկատեցի, որ շուրջս հիմնականում հրեաներ են, ինձ հեշտ էր հարմարվել այդ իրավիճակին։ Հրեաներն ինձ միշտ ցանկացել են օգնել, բայց ես ձգտել եմ ինքնուրույն ամեն ինչի հասնել։ Մի օր իմ այն ժամանակվա ղեկավար Լորեն Ռայդերը ասաց, որ լավ կլինի, եթե ես հրեական ազգանուն վերցնեմ։ Իհարկե հրաժարվեցի։ Նա ասաց, որ լավ մտածեմ, քանի որ դա իմ կարիերային շատ կօգնի։ Ես պատասխանեցի, որ ես չեմ կարող այդպես վարվել։ Դա վիրավորական է։ Ռայդերը հարգեց իմ որոշումը։ Ես ապացուցեցի, որ Հոլիվուդում հայ լինելով էլ հնարավոր է լավ արդյունքներ ունենալ։ Բացի ձեզանից, ամերիկյան կինոարտադրության մեջ կան եւս ազդեցիկ հայեր։ Ես ներգրաված եմ կինոարտադրության հետ նկարահանումային փուլում։ Այսինքն ռեժիսորները նկարահանումները ավարտելուց հետո գալիս են մեզ մոտ ֆիլմը ավարտին հասցնելու համար։ Երբ ես նոր էի կինոաշխարհ մտնում, հետ նկարահանումային կինոարտադրության մեջ ողջ Հոլիվուդում ընդամենը 3 հայ կար։ Մեզ համար որպես հայերի հեշտ չէր, բազմաթիվ խնդիրներ կային։ Ինձ հարցնում էին, այդ ինչ ազգանուն ես կրում։ Բադա ազգանունը ես համառորեն ու հանգիստ բացատրում էի։ Ասում էի, իմ ազգանունը Չալուկյան է, եւ ես հայ եմ։ Չէին կարողանում արտասանել ազգանունս, աղավաղում էին այն։ Ինձ հաճախ վիրավորում էին նկատի ունենալով ազգությունս։ Ինձ ուղտ վարող կամ գորգավաճառ էին անվանում։ Ասում էին, գնա քո ուղտերին անապատներում մանտուր, այլ ոչ թե ամերիկացիների հետ կինո նկարի։ Հեշտ չէր դիմանալը։ Բայց եթե ափերից դուրս գայի ու կռվեի, ավելի վատ կլիներ։ Ես միայն նշում էի, որ նրանք պարտավոր են վերաբերվել ինձ այնպես, ինչպես ցանկացած ուրիշ ամերիկացու։ Ես իմ առած գործով ստիպեցի նրանց հարգել ինձ։ Հետո, երբ արդեն փառքի հասա, նույն այդ մարդիկ գալիս էին ինձ մոտ իրենց հարգանքը ցուցադրելու։
Ամերիկայում այժմ արդեն բոլորը գիտեն, թե հայերն ովքեր են ու մեզ լավ են վերաբերվում։ Կինոյի ասպարեզում էլ նվաճումների հասած բազմաթիվ հայեր կան։ Եվ ոչ միայն պրոդյուսերներ և ռեժիսորներ, կան նաև կինոյի փայլուն ինժեներներ, հրաշալի հնչյունավորողներ, լույսի հոյակապ մասնագետներ, մոնտաժի լավ վարպետներ։ Կինեմատոգրաֆում եւ հեռուստատեսությունում կիրառվող տեխնիկական միջոցների զարգացման հարցում հայերից շատերն են շոշափելի ավանդ ունեցել։ Տաղանդաշատ ինժեներ Հովանես Ադամյանը իրավամբ համարվում է գունավոր հեռուստատեսության հայր հիմնադիրներից մեկը։ Համենայն դեպս հայտնի է, որ հենց նա էր 1908 թվականին պատենտավորել լույսային ազդակներ փոխանցող իր կողմից ստեղծված բացառիկ սարքը։ Ամերիկացի մեծ ռեժիսոր Ռուբեն Մամուլյանը պատմության մեջ առաջինն էր, ով հանեց տեսախցիկը ստացիոնար շտատիվից և այն շարժական դարձրեց։ Նրա շնորհիվ կինոյում հայտնվեցին այդպիսի անփոխարինելի գործիքներ, ինչպիսիք են ռելս սայլակը և կրունկ տեսախցիկը։ Կինոպրոդյուսեր, սցենարիստ և ռեժիսոր Ռոզ Բաղդասարյանը բացահայտել է կինոյի համար երաժշտություն ձայնագրելու հատուկ մի տեխնիկա, որը ձայնի ներմուծման և վերարտադրման արագությունների տարբերության շնորհիվ ապահովում է տատանվող ցածր տեմբր, որը շատ են սիրում երեխաները։ Բաղդասարյանի մեթոդը այժմ էլ օգտագործում են անիմացիոն ֆիլմեր արտադրողները։ Թոմաս Օհանյանը կինոյի և հեռուստատեսային վիդեո և աուդիո խմբագրման ոլորտում լավագույն մասնագետներից մեկն է ողջ աշխարհում, ավիդ համակարգչային ծրագրի հեղինակն է։ Նրա ստեղծած այդ ծրագրի միջոցով մոնտաժվում է աշխարհում նկարահանվող ֆիլմերի ավելի քան 80%-ը, Օսկար և Էմի մրցանակների դափնեկիր է։ Մայքլ Քարագոսյանը կինոյի թվային տեխնոլոգիաների հարցերով հեղինակավոր փորձագետ է, Dolby համակարգի ստեղծողներից մեկն է։ Նախագահում է կինոյի և հեռուստատեսային ինժեներների ամերիկյան կոմիտեում։ Միջազգային թվային ալյանսի նախագահ Բրուս Նազարյանը փորձագետ է ձայնագրման ասպարեզում կիրառվող նորագույն տեխնոլոգիաների հարցերով։ Ձայնի մոնտաժման համակարգչային ծրագրերի համար ստեղծած թվային մի շարք գործիքներ է հեղինակել։ Ես գիտեմ, որ դուք նախաձեռնել էիք Ամերիկայի հայ կինոգործիչների միության այդ ստեղծումը, այն կայացած արդեն կազմակերպությունը, ինչ է իրենից ներկայացնում, ում է միավորում։ Գիտեք երևի հեռուստատեսային արվեստի և գիտության ակադեմիայի մասին, որը հեռուստատեսության ոլորտում շնորում է Էմի մրցանակը։ Այնտեղ կա մի ստորաբաժանում, որը հոգ է տանում մասնագիտական քոլեջներում սովորելու, սեմինարներ անցկացնելու մասին։ Նաև կրթաթոշակներ է տալիս շնորհալի երիտասարդներին։ Ինձ շատ էր հիասթափեցնում այն, որ մեր ասպարեզում մասնագիտական կրթություն ստանալու համար դիմողների թվում շատ քիչ էին հայերը։ Մեր հայրենակիցները չէին դիմում մեզ, չգիտեմ ինչու։ Որոշեցի աչակցել կինոյի ու հեռուստատեսության ասպարեզում աշխատող հայ շնորհալի երիտասարդների միավորմանը։ Իսկ կան Ամերիկայում երիտասարդ հայ կինոգործիչներ, որոնք կարող են դառնալ վաղվա Չալուկյաններ և Մամուլյաններ։ Չգիտեմ, ես խոսել եմ մի քանի 18-20-21 տարեկան երիտասարդ հայերի հետ։ Նրանցից շատերն ասում են, որ ուրախ կլինեն ներգրավված լինել, բայց հաճախ խոսքերով է միայն սահմանափակվում այդ ցանկությունը։ Մեծ ձգտում չեմ տեսնում, դրա պատճառները չեմ հասկանում։ Պարոն Չալուկյան, ժամանակին Ռուբեն Մամուլյանը նախաձեռնել էր «Մուսալերան 40 օրը» ֆիլմի նկարահանումը, բայց այդ փորձը հաջողությամբ չփսակվեց Թուրքիայի կողմից ազդեցության հետևանքով։ Այժմ նույնպես նման ջանքեր գործադրվում են, ինչ է կարծում, որքանով է իրատեսական, հնարավոր կլինի այդպիսի մեծ լուրջ ֆիլմ նկարահանել Հոլիվուդում հայկական թեմայով, ինչպիսին էր օրինակ Շինդլերի ցուցակը հրեաների համար։ Ես հանդիպել եմ Ռուբեն Մամուլյանին, մեծ ռեժիսոր էր, հայրենասեր հայորդի, հիանալի անձնավորություն և ընդհանրապես հարգանքի արժանի մարդ։ Եթե Մամուլյանը կարողանար նկարահանել «Մուսալերան 40 օրը», վստահ եմ դա գլուխ գործոց էր լինելու։ 25-30 տարի առաջ ես աշխատել եմ «Մուսալերան» պատմության մասին նկարած մի ֆիլմի հնչյունային ձևավորման վրա։ Անհաջող ֆիլմ էր ցավոք։ Այնքան վատ էր նկարված, որ իմ գործընկերներից մեկը, որն աշխատել էր այդ ֆիլմի վրա, պահանջեց, որ իր անունը ավարտական տիտրերից հանեն։ Ամաչում էր։ Ֆիլմը չափազանց երկար էր, 2 ժամից ավելի։ Ես անընդհատ ասում էի ռեժիսորին, որ չի նայվելու, որ կրճատել է պետք, բայց չլսեց։ Այդպիսի վատորակ գործերը վարկաբեկում են մեզ, դրանք հակառակ արդյունք են տալիս։ Վերջերս կրկին սկսեցին խոսել «Մուսալերան 40 օրը» վեպի հիման վրա ֆիլմ նկարահանելու մասին։
Դժվարանում եմ ասել կհաջողվի դա անել թե ոչ։ Կառավարությունը ստուդիաներին վախեցնում է, հայտարարելով, որ եթե Հոլիվուդում այդպիսի ֆիլմ նկարահանվի, Թուրքիայի իշխանությունները կպահանջեն ամերիկյան ռազմական ուժերը իրենց երկրից դուրս հանել։ Այս ամբողջը քաղաքական խնդիր է, բայց ինձ թվում է կարելի է հարմար պահ գտնել ու անել մեր գործը։ Ու անելուց էլ շատ լավ պետք է անել։ Ավստրիացի մեծանուն գրող Ֆրանց Վերֆելի հայտնի վեպը Հոլիվուդում էկրանավորելու փորձերը ավելի քան 70 տարվա պատմություն ունեն։ Մուսալերան հերոսական 40 օրերի մասին ֆիլմը առաջին է որոշեց նկարահանել անվանի ռեժիսոր Իրվինգ Թալբորգը։ 1934 թվականին Մետրո Գոլդվին Մայեր ստուդիան հաստատեց նրա կինոնախագիծը և վարպետը սկսեց դերասանների ընտրությունը, սակայն գործը կիսատ մնաց Վաշինգտոնի կողմից իրականացված ճնշման պատճառով։ ԱՄՆ վարչակազմը նահանջելով Անկարայի շանտաժի առջև արգելեց MGM-ին ֆիլմ նկարել հայոց ցեղասպանության թեմայով։ Անուրջների ֆաբրիկան ծնկի ընկավ օրվա քաղաքական կոնյուկտուրայի առջև։ Մուսալերցիների հերոսամարտի մասին ֆիլմ նկարահանելու հաջորդ փորձերը նույնչապ անհաջող էին։ Պետ դեպարտամենտի հակազդեցության հետ բախվեցին և մեծն Ռուբեն Մամուլյանը և Օսկարակիր Էլիա Կազանը։ Թուրքիայի սանձազերծած կեղտոտ արշավի արդյունքում հայկական հարցի հետ առնչվող կինոնախագծերին մասնակցելուց հրաժարվեցին Սիլվեստր Ստալոնեն և Մել Գիբսոնը։ Վերֆելի վեպի միակ հոլիվուդյան էկրանավորումը Սարգի Մուրադյանի արած փոքրաբյուջե ֆիլմն է։ 1982 թվականին նկարահանված Մուսալերան 40 օրը կինոժապավենը ցավոք հաջողություն չունեցավ և անցավ գրեթե աննկատ։ Ասում են Մել Գիբսոնն է նախաձեռնել այդպիսի մի գործ։ Լսել եք։ That's correct, Mel Gibson. Ճիշտ է, Mel Gibson-ը ուզում էր, բայց դուք գիտեք, թե հետո ինչ տեղի ունեցավ Gibson-ի հետ։ Նա որոշ մեկնաբանություններ արեց, որ իմ կարծիքով չպետք է աներ։ Արդյունքում նրա համբավը տուժեց, նրա վարկանիշը ընկավ Միացյալ Նահանգներում։ Պետք է ափսոսանքով նշեմ, որ Gibson-ի խոսելուց հետո Հայաստանի պատկան մարմինները ոչինչ չեն ձեռնարկել։ Պարոն Շահյան, Հայաստանում երբևէ եղել եք։ No, I'd love to. Ոչ, շատ կցանկանայի մի օր գալ։ Մի անգամ հրավիրվել էի Հայաստանի կառավարության կողմից։ Հայաստանը անգամ հոգալու էր բոլոր ծախսերը, թեև ես դրա կարիքը չունեմ, բայց ես շատ զբաղված էի եւ չկարողացա գալ։ Կարծում եմ Հայաստանում ձեր գործընկերները ձեզանից սովորելու շատ բան ունեն, այդ հնարավորությունը իրենց հուսով եմ կտակ։ Maybe. Գուցե։ Կուզենամ հայաստանցի գործընկերներից ոգևորել, որ հավատան, որ իրենք էլ կարող են հաջողությունների հասնել։ Ինձ հաճախ հարցնում են, ինչպես ստացվեց, որ դու այն ես, ինչ հիմա կաս։ Ես պարզապես սիրել եմ գործը։ Աշխատասերու հետևողական եմ եղել։ Ես առանց որևէ մեկի օգնության ինքնուրույն մագլցել եմ կարիերայի աստիճաններով։ Երբեք չեմ երազել, որ երբևէ կդառնամ ամերիկյան հեռուստատեսային ակադեմիայի նախագահը։ Երբեք չեմ երազել, որ կհրավիրվեմ Սպիտակ տուն Միացյալ Նահանգների նախագահի հետ ընտրելու։ Երբեք չեմ երազել, որ ճաշի կմասնակցեմ Մեծ Բրիտանիայի թագուհի Էլիզաբեթի և արքայազն Ֆիլիպի հետ։ Այնպես որ արդար քրտինքով բարիք ստեղծող յուրաքանչյուր հայ կարող է հասնել նույն հաջողություններին, որոնց ես հասա։ Կարևոր չէ, հայ ես, ամերիկացի, ռուս, հրեա, հաջողությունը կգա, եթե ջանքեր ներդնես նպատակիդ հասնելու համար։ Ես կարողացա այդ ջանքերը ներդնել, ու արդյունքում նույն այն մարդիկ, որոնք ինձ վիրավորելով ուխտ վարող էին անվանում, տարիներ անց պատիվ էին համարում հետս ձեռքով բարևելը։ Ուրեմն, դուք էլ կարող եք անել այնպես, որ ձեզ հարգեն։ Պարոն Չաղուկյան, ես շնորհակալ եմ ձեզ, որ դուք այս երկրում ապացուցեցիք բոլորին, որ ազգանվան յան վերջավորությունը ունենալը դա պատվավոր բան է։ My pleasure. Thank you.